Ելի գործընկերներ, գլխադասային իրական հարցերի մշտական հանձնաժողովի կողմից տրվել է դրական եզրակացություն և պարոն Երիցյան, դուք ճիշտ եք, դուք մինչև 1 րոպե արձագանքի հնարավորություն եք ունեցել, ես եմ սխալ եղել։ Գիտեմ, որ ճիշտ եմ, քանի որ ես կանոնակարգին տիրապետում եմ և արձագանքի իրավունք օգտագործելով դուք իմ հարցին չպատասխանեցիք, ես հարցրեցի, որքան գումար է ծախսվել և կարծես թե դուք կամ գումարը չգիտեք որքան է եղել կամ զրո է եղել և չեք ասում այդ մասին։ Շնորհակալություն արձագանքի համար, պարոն Երիցյան, եզրափակիչ ելույթներ, նախ ելույթներ, ելույթների համար գրանցում հարգելի գործընկերներ։